Ազգային անվտանգության ծառայության 100-ամյակին նվիրված նիստին Արթուր Վանեցյանը հայտարարեց, որ իրենց գերխնդիրն է արմատախիլ անել համակարգային կոռուպցիան։ Նրա պնդմամբ իշխանապողությունից հետո պատերազմ են հայտարարել կոռուպցիային։ Մեր երկրի պետական բյուջեին նախնական դրվաներով վաճառվել է ավելի քան 20 միլիարդ դրամի մնաց, ապա վերականգնվել է այդ մնացի գալի մասը։ Սակայն որոշ ինքերը կան ենթադրելու, որ նշված տվերը կապեն են ապահովել։ Վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ կոռուպցիան ազգային անվտանգության սպառնացող վտանգ է։ Հենց այդ պատճառով է ազգային անվտանգության ծառայությունը զբաղվում կոռուպցիոն հանցագործությունների բացահայտմամբ։ Կոռուպցիան պարզապես փող ուտելը չէ, համակարգային կոռուպցիան անուղղակի կերպով կապված է իշխանությունը ժողովրդից խլելու և ապօրինաբար պահելու գործընթացների հետ։ Նիկոլ Փաշինյանը հատկապես կարևոր համարեց իրավապահ համակարգի տարանջատումը քաղաքականությունից։ Նրա պնդմամբ իրավապահ մարմինները չպետք է որևէ իշխանության ձեռքում քաղաքական հետապնդման գործիք լինեն։ Անվտանգության մարմինները, իրավապահ մարմինները չպիտի լինեն ուղղակի իբնե, չպիտի հնարավորություն ունենան դառնալու հաշվեհարդարի գործիք գործող իշխանությունների ձեռքին։ Հանդիսավոր նիստի ավարտին Նիկոլ Փաշինյանն ու բարձրաստիճան պաշտոնյաները մեդալներ ու շնորհակալագրեր հանձնեցին ծառայության աշխատակիցներին։ Նիստի երկրորդ մասն անցավ լրագրողների համար փակ դռների հետևում։ Զորափարյան, Ալբերտ Գալստյան, ժամը լրատվական։